cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Esu mora cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Ufa, man, jesi me. Amen, neka mi bumper numa, amen, neka mi bumper numa. Neka dzuka brnu, neka iPhone brnu. Adzen, Saši kinu koča djani na brnu. Trankel, Nikoli Kalil na brnu. Jesi inča dara les jer girara. Хуйну хьяра харна вела ирар натуры. Я, ну что я? Татин пати сагал не стенар мере хуна. Мека сама си кочаряна, мека сама си кочаряни дублёрна. Тебе вот кочаряна бахалер уресла. Она лера гровнер зар, мацас наем рахтер. А уф, я ще ги даме натуры. Есим хекти паныч. Айс каганис пену ансан карач. Просто я с мей банги дам Никола сэнан цэн кана куне лу мичав сэнан фран сэнэн горан дебола, дебола. Званец я на хача туровин арц нам асмарет, порит мэч инча эткан, асма кака инш патирни, ба эткан еп эскере. Баво шарма занов я ахчик на хоре арц нам асм, папа ду каша ра керес, асма че балес, ес каша ра берем, каша ра кере ду эс. Եվ ինչպես ասել է մեծ ընգիտնականը, Ռաֆայելոն ու Չափալախը համարյա նույն բաներն են։ Էդ ո՞նց։ Աղբեր երկուսն էլ հազարավոր խոսքերի փոխարեն։ Գնացինք առաջ։ Ընտրար շավներից մեկի ժամանակ ես Սերժ Սարգսյանը միկրոֆոնով ասում է. «Մենք հզոր ենք լինելու, մենք երջանիկ ենք լինելու, մենք հարուստ ենք լինելու»։ Մեկ էլ մի հատ բիձա ամբոխի մեջից գոռում է. «Հեդնենք, հեդնենք»։ Սմայ շուշան Պետրոսյանը նստում է դիետայի վրա, դիետան գրիժա ես ստանում։ Իսկ կնիկը գիշերը գորում, այ մարդ մտավ, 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 ասմա ինչը մտավ, այ կնիկ, ասմա Նիկոլը, Նիկոլը լայվ մտավ, այ մարդ։ Իս Աշոտյանը զանգում է Նիկոլին, ասմա Նիկոլ ջան, ես ածն գլխի սարկում է։ Աշոտյան ջան, ասմա մինը վիտատր տարածքենք թել շինարարություն են անում աղբեր։ Խոսք կար, որ կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարը կարողա փակեն, ես Հրաշ Մուրադյանն էլ ասել է, որ եթե կիսաբաց լուսամուտները փակեն, ինքը դիմելու է կիսաբաց եվրո լուսամուտներին։ Ես Սերժի կնիկը, Սերժին, ես մայ մարդ, այն վաղ, որ ես քեզ ասում էի արի գնանք Հայաստանից, ինձ ասում էր մենք, որ գնանք սաղ հետ են գալու, բա հիմա ինչ ենք անելու։ Մի հատ անեկդոտ եմ ուզում պատմեմ, պրոստը շատ հին անեկդոտ է, Սերժի թվի անեկդոտ է։ Ուրեմն միջև ես Նիկոլին ասել է, էլ չգիտեն ես սրանք ինչ անեն, ոնց անեն, որ ես ժողովուրդ ընգնի նեղության մեջ, սաղ աղբյուրները փագում են, թողում են 7 աղբյուր ոպշում։ Ես ժողովուրդ հետում էդ 7 աղբյուրից հա ջուրակրում տանում ա, ջուրակրում տանում ա, ես սրանք ասում են չէ հասցնում են, էլի սրանք էլի չեն նեղվում, էլի չեն դժգում։ Դե ինչ անենք, արա ասում ամեն աղբյուրի գլխին էլ մի հոգի քունող պտերնի ոպշում, ամեն ջուր վերցողին պտի մի հատ քունի նոր ճամփի գնա։ Արա էլի ձեն չկա, ձեն չկա, մի երկու օր հետո հլում է ժողովուրդը միտինգ են անում, արա ասում ա հն, եսա մի բան էլա, վլը տենանք ինչ ինչուց է։ Ասում ա ինչ էլ, արա ասում այդ ցավը տանում ես քունողներից շատացրի, ասում ա նենց հերթագոյանում ըստը չենք կրում ջուր տանենք։ Ես գայշնիկը դևին կայնստում ասում ա հլը հո արա։ Արա երկու ունգեր ուրեմ պլյաժում ուռելուց են ըլլում, ուտի ֆրոմ տենմեն միլիցակա, ես ընգերեն ընգերոջ ասում ապես միլիցեն հաստատ գոմիկը։ Ասում ինչի ծիմացար աղբեր, արա ասում նա գյոթըլլմ, ասում այսքան աղջիկ կա, այսա գալիոն մեզի չամրվի։ Ես Սերժի Վախտով մի հատ մարդ ըլլմ հարապարակ ու սկսում է գոր գրալ, է ասում արա մեր ազգային ժողովի կեսը շեն, մեր ազգային ժողովի կեսը շեն, մոնես միլիցեքը գալիս է սրան բռնում տանում են, ոպշում դա տանում են, 5 տարի 5 օրով բանտ են նստեցնում սրան։ Ասում է ինչի՞ մար, ասում է 5 օր է նրա համար, որ հասարակական կարգը խախտել, խախտել ես, 5 տարի էլ նրա համար, որ պետական գաղտնիքն ես բացել արա։ Արա թույն պուծ, թույն մաշնով անցնելուց ալնում ես գայշնիկը կայնսնում է, ասում է քուրիկ ջան հազար անգամ կներ ես էլի ոպշում, ասում է ոչ խախտում ես արա, ոչ էլ ոչ մի բան, ասում է պրոստ ես մաշնին, ասում Հայաստանում չկա էլի սենց բան, ասում մի երկու բան կասես ես մաշնի մասին, ի՞նչ մաշնա է, ասում սպասես զանգեմ նորիկին հարցնեմ, զանգում է նորիկ ջան, ասում սենց մոմենտ է ի՞նչ ավտոյա, ի՞նչ է բանը սաղ, ասում ա ոպշում ես գայշնիկին, ասում ցավը տանեմ, մերսի,
կարաս գնաս բարի ճանապարհ, ուզում ես մնաս ապրավաժատան, ամառ ասում ես գնա գործի դեքեթան։ Այդ մը հաջորդ օրը մնա ուրիշ յադավտի ով էսի գալի լես գայշնիկը կայնես մարա քուրջան ցավը տանեմ, ասում էլի խախտում չես արել, բան չես արել, ասում պրոստ էս էս ավտոն էլ էլի ինձ հետաքրքիր, ասում մնա իմանանք էլի ինչ ինչ ոչ ասաբան։ Մեսա զանգեմ նորիկին հարցնեմ, զանգում է նորիկ ջան ասենց ասենց բան ման, ասում է էլ էս միլիցեն ասում ես ապրավաժատանեմ բան անեմ, ասում է չէլի գնա գործի դեքեթան։ Էս երրորդ օրը, չորրորդ օրը, հինգերորդ օրը բան էսի օրական մի մաշնով գալիս է, արես մի օր էլ գալիս է, էս միլիցեն էլի կայնես նոմա արաս մա ցավը տանեմ, ասում էս ավտոն բան ման էլի տվյալ ները բաները մի հատ ասա էլ ինձ հետաքրքիր է։ Էսի զանգում ան նորիկ ջան, սմիլիցեն մի անգամից ծեռախոսը հետ ծեռից խլում ասում է՝ «Դու ես ասեմ էլի»։ Ասում ան նորիկ ջան, ասում ան դա սաֆտոյի մասին մի երկու բան ասեմ, եկես ասում արա լսի այ ֆուցը, ասում ան կումը նորիկ չի, կումը նորիկ քան Նազիր Բայևը։ Այսօր քանի որ այդպես խորացանք մի քիչ այս քաղաքական թեմաներով, որոշեցինք այդպես շատ անեկդոտներ բաներ չպատմենք, մի քիչ էլ մնացածներ նկարներով ամփոփենք հիմնականում Գալու Սահակյանի գերակշռող մասով, որտեւ Գալու Սահակյանը ասենք ինքը ինգլիշից էլ այդպես բոց է, էլի։ Ոբշեմ նիֆասկա բարի դիտում։ Զգագիկ Ծառուկյանը մի հատ լավ խոսք ուներ, երկու հատ էլ արյուց։ Ես Գալու Սահակյանն ասել է, սրանից հետո պետք է տղաների կեպկաների վրա գրած լինի «Դուխով», աղջիկների կեպկաների վրա պետք է գրած լինի «Դուխովկա»։ Մի խումբ աղջիկներ եւ տղաներ Նիկոլ Փաշինյանին նամակներ են գրել, որ օգոստոսի մեջ գոնե մի քանի օր միտինգներ կազմակերպի միջև բախտներս բացվի էլի։ Գալու Սահակյանն ասում է, «Էրեք տելևիզորով ինձ տեսա, էշեշ դուս էի տալի»։ Բա որ ասում է, գիշերը մութ էր, չկարողացա քնեմ։ Ասում է, այնքան շոգ, ասում ես մոծակը գալի Արունես փչում է նոր է խմում։ Բացահայտում Գալու Սահակյանի կողմից, «Ձուն կլպած խաշեք»։ Ես վերջերս որ Նիկոլ Փաշինյանը Պուտինի հետ հանդիպման էր գնացել, Գալու Սահակյանը ասել է, «Բայց ջոգել եք, էս Պուտինը Նիկոլիս լավ ռուսերեն խոսում»։ Եվ վերջում Գալու Սահակյանն ասում է, «Ես որտեղ գնում եմ, ինձ ասում են բարի Գալուստ, բայց այնպես չի, որ ես բարի եմ»։ Կնեկը կանսերվայ առնում, ուզում ես կանսերվեն բացի, ինչ անումը չի կարում ես կանսերվեն բացի, ոնց, ինչ ով անումը չի կարում բացի, ալում ադուս տենում ամդ միլիցա է կայնաց, առասմ է ծավը տանեմ, ադ կոգնես ես կանսերվեն բացինք, եսի կանսերվի բանգն վեկալումը կտկծնումը ասմը, բացեք ոստիկանությունիցա։ Ռոբերտ Քոչարյանը գաղութում կգրի իր ինքնակենսագրական գրքի երկրորդ հատորը, «Rob in Zone»։ Ասում արես, ՀՀԿ-ականները ոնց որ Տիտանիկի մեջ երաժիշտներ լինեն, ասում խի։ Ասում արա նավը խորտակվում է, բայց նրանք հենց այժմ են։ Ասում արա սաղ գայիշնիկները հարցնում են, «Խմած ես»։ «Մեկը չկար, հարցնի հաց կերած ես գոնե»։ Գային կանգնացնում է թիթերին, թիթերն էլ թե բա ճայել վախտմանը կար աղբերս։ Քոչարյանն ասում, «Արա ախպերը սենց չի լինի, այսքան ցույց են տալի, այսքան կոխում են»։ Պուտինը Սերժին ասում, «Բա որ ասի Նիկոլը բերանը թքունելույա, բերանը տեր բացում»։ «Ախպեր, էշ չափի մուկ եմ դառնալու»։ «Արա կուզես էշ չափի մուկ դառի, մեկը հետդ ոչ մի բան չես տանելու, արա»։ «Մարա կարա մի մանամ ինչի վրա եք խնդրում»։ Ես էլ վերջում նատ վիդյո, վայելեք։ Ջինգերի մեջ է լավ է կայֆերով էթում է, Նիկոլի նկարն է խպելա վրեն, սովետական համարներով ճրիկ բրիկա անում։ Այսքանով ավարտենք, չենք մոռանում բաժանորդագրվել և չենք մոռանում սեղմել լայք։ Միշտ նոր հանդիպում։